կազմակերպությունը, որ կոչվում է հայ միասնության խաչ, բարեգործական կազմակերպություն, հիմնադրվել է դեռևս 30 տարի առաջ։ Գրիգոր Բաբախանյանը եւ իր եղբայրը Գևորգ Բաբախանյանը միասին հիմնեցին կազմակերպությունը, նպատակ ունենալով, որ ծնողազուրկ եւ հաշմանդամ երեխաներին օգնեն ձեռք բերել տարբեր արհեստներ եւ արվեստներ։ Մեր առաքելությունն է կրթություն արվեստի միջոցով։ Չունենալով հիմնական գրասենյակ, փորձում ենք մեր ուժերով ինչ-որ բան ստեղծել եւ ստեղծում ենք փոքրիկ խմբակներ՝ նկարչության, գորգագործության, կավագործության։ Այսպես կազմակերպությունը օրորի սկսեց ծաղկել, մեծանալ, որովհետեւ մեր շուրջը հավաքվել էին շատ բարի ու լավ մարդիկ։ Միասնության խաչում գրանցված են 200-ից ավել երեխաներ, բայց մշտական հաճախողները 100-ից 120-ն են, որովհետեւ մնացած երեխաները ապրում են գյուղերում կամ տեղաշարժվելու հնարավորություն չունեն եւ իրենք մշտապես չեն կարող հաճախել։ Այստեղ ես ինձ զգում եմ իմ տանը, ամեն օրը սանցկացնում եմ այստեղ, մենակ ջերմություն եմ ստանում ու լիքը լավ էներգիա։ Նարնեն իր հատուկ դպրոց ավարտելուց հետո, որը Երևանում էր, եկավ միասնության խաչ եւ արդեն համարյա թե 14 տարի է ինքը մեր կազմակերպության սանն է։ Շատ հյուրեր էին գալիս մեզ մոտ, որովհետև այստեղ բացի դպրոցից թանգարանային մի մաս էր ստեղծվել։ Մենք փորձել ենք այստեղ ամեն մի անկյունում մի հետարքիր ձևով ներկայացնել մեր մշակույթի մի մասը։ Թանգարանային մաս, խեցեգործության թանգարան ունենք, գորգագործությունն ենք ներկայացնում, ազգային խոհանոցն ենք ներկայացնում, փորձում ենք զբոսաշրջիկների ներկայացնել մեր մշակույթը։ Ազգային խոհանոցի մասին իմանալուց հետո ուզում էին փորձել ծաների պատրաստած կերակուրները։ Ու այստեղից ասում են պահանջարկը ծնում է առաջարկ եւ այսպես պահանջարկ եղավ, որ հյուրերին բերեն այստեղ զբոսաշրջիկներին համտեսելու, ծանոթանալու նաեւ ազգային խոհանոցին, որովհետեւ խոհանոցը նույնպես մշակույթի մի մասն է։ Որպեսզի կարողանանք ինքներս մեր հարցերը լուծել, մեր խնդիրները լուծենք, որոշեցինք, որ ստեղծենք մի փոքրիկ ձեռնարկություն, որը սոցիալական ձեռնարկության մի մոդել է, որտեղ մեր սաներն են աշխատում։ Նրանց մեջ կան խուլու համբրեր, հաշմանդամության կարգ ունեցող շատ երեխաներ, ծնողազուրկներ, որոնք իսկապես որևէ այլտեղ չեն կարող իրենց դրսևորեն, եւ միասնության խաչը հնարավորություն է տալիս իրենց բոլոր ունակությունները այստեղ ցուցադրելու։ Լավորում եմ իրան բոյվացնեմ, տակից պիտի բերեմ, հա։ Այս սոցիալական ձեռնարկության մոդելը մեզ բավականին օգնում է, որ կարողանանք գոյատևել եւ նոր դասարաններ ենք ստեղծել, գեղեցիկ, ավելի լուսավոր դասասենյակներ, գեղեցիկ պատկերասրահ։ Մեր սաները արդեն վարձատրվում են, մնացած շահույթը նորից փոխանցվում է միասնության խաչի ֆոնդին, որի միջոցով կարողանում ենք շատ-շատ ծրագրեր իրականացնել եւ նորից ավելի զարգացնել դպրոցը։